մեր ուժերում դիրքային փոփոխություններ արդյոք պետք է լինեն, օրինակ բարձունքներում են, գիտենք, որ կանգնած բարենպաստ վայրերում, ի՞նչ է սպասվում այդ դեպքում։ Տեսեք, երեք ես լսեցի համացանցում այսպիսի բաներ գնում, որ Տաուշից սահմանազատումը եւ սահմանագծումը սկսել է, առաջարկել է գլխավոր շտաբը։ Ես կարծում եմ, որ դա բացահայտ սուտ է, որովհետեւ սահմանազատումը եւ սահմանագծումը նախ իրականացնում են պետության ղեկավարությունը, ռազմաքաղաքական ղեկավարությունը, եւ իրենք նաեւ պետք է հասկանան հետեւյալը, որ Տաուշի մարզում մեր պաշտպանության մակարդակը, ինժեներական սարքավորումները բավականին բարձր մակարդակի են եւ տարիների ընթացքում նրանք ձևավորվել են հենց մեր Տաուշի անվտանգությունը պաշտպանությունն իրականացնելու համար։ Ես եւս մեկ անգամ ուզում եմ ասել հետեւյալը, որ այդ գյուղերը հայկական են, այդ գյուղերը գտնում են մեր տիրապետության տակ։ Միևնույն ժամանակ նաև այդ հատվածում բավականին տարածքներ գտնում են Ադրբեջանի տիրապետության տակ։ Եվ խոսել նրա մասին, որ դրանք ադրբեջանական բնակավայրեր են, նաև այն պայմաններում, երբ Ադրբեջանը այսօր գտնում է Հայաստանի Հանրապետության տարածքներում, շուրջ 240 քառակուսի կիլոմետր նա զավթել է, խոսում է նրա մասին, որ մեր իշխանությունները նորից չեն հասկանում, ինչ է նշանակում սահմանազատում եւ սահմանագծում, գնում են միակողմանի զիջումների, առավել եւս որ Ադրբեջանի Հանրապետությունը այսօրվա Խորհրդային Միության փլուզումից հետո հրաժարվել է Խորհրդային Միության ադրբեջանական ԽՍՀ-ի իրավահաջորդը լինելու, իրենք 1918-20 թվականների ադրբեջանական դեմոկրատական, չգիտեմ, մուսավաթական հանրապետության իրավահաջորդն են։ Իսկ այդ ժամանակահատվածում բոլոր այդ հողերը, բոլոր այդ բնակավայրերը եղել են հայկական։ Բավականին մտահոգիչ է նաև հատվածական սահմանազատում սահմանագծում իրականացնելը, դա այդպես չի էլ կարելի անվանել սահմանազատում սահմանագծում, միակողմանի պահանջ է եւ Հայաստանի Հանրապետության իշխանությունները փորձում են սահմանազատման սահմանագծման գործընթացը սկսել վերջից։ Գիտեք որ այն լավագույն փորձ ունի, համապատասխան սկզբունքներ ունի եւ նաեւ հաջորդականություն ունի։ Իսկ հաջորդականության մեջ երեք կետ պետք է ընդգծենք։ Առաջինը, երկու թշնամի պետություններ գալիս են կամային համաձայնության, որ այսուհետ իրենք դառնում են հարևան պետություններ, պատրաստակամությամբ խաղաղ համակեցությամբ ապրելու։ Ադրբեջանի ուրեմն ռազմական հրետորաբանությունը, նրա վերջի տարիների գործողությունները, նրանց ղեկավարի Ալիևի այն խոսքը, որ այն տարածքները, որտեղ որ իրենք գտնվում են, զավթել են Հայաստանի Հանրապետության տարածքները, դեռ պարզ չէ, ում տարածքներն են, մենք ոչ մի տեղից հետ չենք վերադառնալու, չի խոսում նրա մասին, որ ինքը ուզում է խաղաղ համակերպությամբ ապրել։ Դրանից բացի իրենք գալիս են համաձայնության, ստորագրվում է համաձայնագիր առաջի կետում, երկրորդը իրականացվում է սահմանազատում, սահմանազատումն իրականացնում են համապատասխան քարտեզների միջոցով եւ մենք ունենք Ադրբեջանի հետ շուրջ 1000 կիլոմետր տարածություն, այդ ինչպես է ստացվել, որ հենց այդ հատվածից են սկսում։ Մի քանի մեկնաբանություններ կարող է ունենալ, չտեսնելով որ միջանցքում իրենք կարող են հաջողություններ ունենալ, հաջորդ կետը, որ կարող են այսպես օղակը սեղմել Հայաստանի Հանրապետության շուրջը, տիրապետել ռազմավարական կարևորագույն նաև միջպետական ճանապարհին, որը սկսում է Իրանից, շարունակում է Հայաստանով, Վրաստան եւ Ռուսաստան։ Եվ նաև ինչու՞ չէ այդ հատվածում մեզ կտրել Ռուսաստանից։ Այդ սահմանազատման համար որևիցե մի քարտեզ չկա, որևիցե մի համաձայնություն չկա։ Եվ երրորդ կետը արդեն, եթե դրա շուրջը համաձայնության են գալիս, դա տարիների աշխատանք է, ամբողջ մասշտաբով, ամբողջ 1000 կիլոմետրի համար գալիս են համաձայնության,
ուրեմն դրանից հետո սահմանագծում է իրականացում, այսինքն ռեալ տեղում գծում է այդ սահմանը եւ սահմանը սկսում է կահավորվել։ Այդ ամենը չի իրականացվել եւ Հայաստանի Հանրապետության կառավարության ղեկավարը բնակության հետ հանդիպում է եւ սկսում է ասել, որ այս հողերը պետք է հետ տանք, ընդ որում դա բնակչության խնդիրը չի, ոչ ոք իրավունք չունի, ոչ Նիկոլ Փաշինյանը, ոչ էլ յուրաքանչյուր այս բնակավայրի բնակիչ, ասի մենք կտանք թե չենք տա, այդ ընթացակարգերով եթե չի անցնում, դա ապօրինի գործողություններ են, մանավանդ որ այդ խաղ համակեցությամբ ապրելու շրջանակներում մենք բավականին լուրջ իրավիճակ ենք ապրում այսօր, մանավանդ 2023 թվականի Արցախի հայաթափումից հետո ամենաողբերգական տարին է եղել Հայաստանի Հանրապետության եւ այս վիճակում շատ դժվար է ձեր մեկնել ասել, որ ուզում ենք խաղ ապրել ձեր հետ։ Դրա փոխարեն Հայաստանի հայ ժողովրդին համախմբելու ինքը գնում է այնտեղ, սկսում է վախեցնել, որ եթե չտանք պատերազմ կլինի, իսկ եթե պատերազմ լինի, ինչու ենք մենք միանգամից որոշում, որ կարող ենք մենք պարտվենք, եւ ինչու դու այսպես խաղաղ անհոգ ապրելու փոխարեն դու պետք է արժանապատիվ խաղաղության նախապատրաստես երկիրը, որը դու չես իրականացրել, այսինքն խաղաղ անհոգ իրենց հաճույքով ապրելու եւ արժանապատիվ խաղաղություն նախապատրաստելու համադրության մեջ, համաչափության մեջ իրենք առավելությունը տալիս են խաղաղ անհոգ իրենց հաճույքներով ապրելու։ Գլխավոր շտաբը եւ առանձնահատուկ զինված ուժերը ինչ պիտի անեն, եթե քաղաքական ղեկավարությունը հրամանտա դիրքերը թողնելու։ Այդ հարցին ես կարճ կպատասխանեմ, Հայաստանի Հանրապետության զինված ուժերը իրենց առջև դրված խնդիրը մեր երկրի պաշտպանության գործում պետք է արժանապատիվ ձևով իրականացնեն, իսկ մենք քաղաքական գործիչները, հասարակական ամբողջ սպեկտրը, մեր ամբողջ բնակչությունը պետք է դիմադրությամբ ընդվզի եւ թույլ չտա, որպեսզի այդպիսի ապօրինի հրամաններ տան բանակի ղեկավարությանը։ Ես նշանակում եմ, ինչ կարող են նաեւ օրենքի շրջանակում անել։ Օրենքի շրջանակներում այդպիսի հրամանները պետք է լինեն գրավոր, որպեսզի չստացվի, ինչպես Սյունիքում, Սյունիքի դիմացի հատվածներից վանավոր հրամանով շուրջ 20 կիլոմետր հետ են քաշվել եւ ռոբլեմներ ստեղծել այսօրվա հենց սահմանազատման սահմանագծման համար։ Իսկ ինչ վերաբերում է մնացած խնդիրներին, այնուամենայնիվ գտնում են, որ զինված ուժերը պաշտպանության համար են պատրաստ, իսկ նաեւ զինված ուժերում կան անհատներ, որոնք որ կարող են այսպես իրենց առանձին դրսևորումն իրականացնել, դա իրենց անձնական գործն է։ Այսօրվա հրատապ քննարկումից ինչ-որ գործնական արդյունք ստացվե՞լ։ Այսօրվա հրատապ քննարկումը մենք առաջարկել էինք բաց ուրեմն ձևաչափով անցկացնել, բայց երեք ազգային ժողովի խորհրդի ժամանակ քննարկում տեղի ունեցավ, իրենք ասում են, որ փակ իրականացնենք, մեկնաբանում են, որ ասենք կարող է գաղտնիքներ լինեն, պայմանավորվածություններ լինեն, որ պետք չէ բաց ասել, ես ասացի հետևյալը, նախ եւ առաջ բաց անցկացնելու ժամանակ յուրաքանչյուր ղեկավար, իսկ այնտեղ հրավիրվում են ուրեմն վարչապետի տեղակալը եւ արտգործնախարարը, ինքը ուրեմն պետք է գիտակցի, որն է գաղտնիքը եւ որն է ոչ գաղտնիքը, այսինքն գաղտնի տեղեկություններ իրենք չտրամադրեն, եթե իրենք գտնում են գաղտնիքը, բայց նաև երկրորդը մենք պետք է հասկանանք, որ այս բաց ձևաչափով քննարկելու մեր հիմնական նպատակը եղել է նա, որ քննարկման ժամանակ մենք փառատենք այն բոլոր մտահոգությունները, որոնք որ կան մեր ժողովրդի մոտ, որ ապօրինի գործողություններ է իրականացվում եւ այդ ապօրինի գործողություններին պետք է հակադրել մեր դիմադրությունը։ Իսկ ինչ անել, որ այդ դիմադրությունը լոկալ չլինի, այսինքն Ոսկե Պարի Վաղանիսի ժողովուրդը պատրաստ է գործողության, ինչ անել, բայց որ լոկալ չլինի։ Դե հայ ժողովուրդը ամբողջությամբ քաղաքական հասարակական գործիչները, բոլոր կառույցները պետք է
հասկանան եւ յուրաքանչյուր իր տեղում պետք է աշխատանք իրականացնի։ Կարծում եմ, որ մեր ժողովրդի զգալի մասը, գրեթե մեծամասնությունը դեմ է այդպիսի գործողություններին, ընդ որում նաեւ այդտեղ ընդդիմությունը ոչ միայն մենք, այլ ընդդիմությունը իր դերակատարությունը պետք է ունենա, իսկ մենք, եթե դուք նկատել եք, աշխատում ենք բոլոր մարզերում, բոլոր համայնքներում համապատասխան գործողություններ ենք իրականացնում, ուսումնասիրում ենք մարդկանց տրամադրությունները եւ նաեւ համապատասխան տեղեկություններ ենք տալիս այսօրվա ռազմաքաղաքական իրավիճակի մասին, դրանից դուրս գալու ելքերի մասին։ Իհարկե այդպիսի հանդիպումները նաեւ փոխլրացնում են, այսինքն առաջարկները, հարցերը լրացնում են մեր այդ պատկերացումները ամեն ինչի մասին, իսկ փոխլրացման արդյունքում մենք համատեղ կարող ենք գործել ամբողջ հանրապետությունով մեկ։ Շնորհակալություն։